Արցախում Թշնամու կրակոցից վիրավոր ունենք, նրա կյանքին վտանգ չի սպառնումը սպաշտպանության բանակի, ադրբեջանական ուժերը կիրակի ժամը 14:29 հրաձգային զենք ու հան 17 նռնականետ են կիրառել ճանկաթաղի ուղությամբ թիրախավորելով ջրատար մեքենան։ Դրանից հետո ադրբեջանցիները հայտարարել են, թե իբր նույն օրը երեկոյան իրենք Ասկերանի շրջանում կանխել են հայկական կողմի ամրաշինական աշխատանքները։ Թշնամու հաղորդագրությունը ապատեղեկատվություն է անվանում պաշտպանության բանակը։ Thank you.